կառավարությանը, կառավարությանն իշտ ընթացքում, հա, այսպես ուսումնա սիրել մոնոպոլիաների վիճակը ոչ բնական մոնոպոլիա, երեք շաբաթվա ընթացքում առաջարկություններ ներկայացնել, եթե հակիր ձևակերպենք մոնոպոլիաների ու դեմ լեզուս էլ չի ֆռում ասենք, հա, ինչ առաջարկություններ եք պատրաստվում, դուք էլ երբ որ պաշտոնը ասում եք, բազմիցս ասել եմ, առաջին հերթին օրենսդրական վերանայումների անհրաժեշտություն կա, երկրորդը գործիքակազմի վերանայումներ եւ փոփոխություններ, այդ թվում նաեւ լիազոր մարմինների եւ իրավասությունների հստակեցում, եւ չորրորդը կոնկրետ այն մարմինները, որոնք որ իրենց ոլորտներում նաեւ ունեն այնպիսի ծառայություններ մատուցող սուբյեկտներ, որոնք մասնավոր սեկտորում կարող են գերիշխող կամ մենաշնորային դիրք ունենալ, պետք է սկսել նաեւ այդ սուբյեկտների շուկայում մրցակցային պայմանների ստեղծում։ Պարոն նախարար, տեսեք, բոլորը տեղյակ են, որ այդ թվում իշխանության ներսում գտնվող մարդիկ հովանավորում են տնտեսական, նաև իրենք խոշոր սեփականատերեր են, երբ որ իշխանությունը խոսում է մոնոպոլիաների դեմ պայքարի մասին, հանրության մոտ մեղմ ասած այսպես քմծի ծաղ է առաջացել, ինչ կարող եք ասել, այսինքն ինչ է անելու կառավարությունը իրապես մոնոպոլիաների դեմ պայքար, որպեսզի տնտեսությունը իրապես ազատականացվի։ Նորից պետք է կրկնեմ նույն արտահայտած մոտեցումները։ Դրա համար անհրաժեշտ է առաջին հերթին օրենսդրական այնպիսի կարգավորում, որի դեպքում լիազորված մարմինը ոչ թե հայեցողական լայն հնարավորություն ունենա, այլ պարտադրված լինի օրենքով գործելու մրցակցային շուկա ձևավորելու առումով։ Գլխավոր հարցը կա եւ շարունակում է մնալ բաց շուկաներ ապահովելը։ Շուկայում եթե որոշակի անկանոն գործողությունների կամ ոչ օրինական գործողությունների կամ թեկուզ օրինական, բայց մրցակցային վիճակը եւ գնագոյացման համակարգը խեղաթյուրող երևույթներ են, դրանք ածանցվում են շուկաների բաց չլինելու հանգամանքից, այսինքն առաջին խնդիրը շուկաները բաց պահելն է։ Բացելն է, հիմա դրանք փակ են, պարոն նախարար։ Երբ մենք խոսում ենք մենաշնորի առաջացման մասին, առաջնորդին պետք է քաշ գիտակցենք, որ եթե շուկայի մուտքը լինի բաց, ապա դա նշանակում է, որ մրցակցային միջավայրը կարող է ձևավորվել շատ արագ։ Ինչ է նշանակում դրանք փակ են թե ոչ։ Հիմա ասենք օրինակ վերցրեք մի մենաշնորային ոլորտ եւ ասեք օրինակ ինչպես է առաջացել այդ մենաշնորը։ Շաքարի ներկրումը, շաքարավազի օրինակ։ Փակ է բիզնեսը։ Փակ է, այսինքն պետք է բացվի այդ ոլորտը, որ ես եմ մյուսներն եմ։ Ոչ, շաքարի ներկրման մասով առանձին ուսումնասիրություն պետք է գոնա էկոնոմիկայի նախարարությունը, այս պահին չունի ուսումնասիրություն իր դրամատրության։ Երբեք չի կարող։ Երբ ուսումնասիրում չի արվում։ Եթե ձեզ թվում է ես կողքից անընդհատ հարցադրումներով փորձում եք ինձունից անել, չի ստացվում։ Ես ձեզ շատ պարզ բան եմ ասում։ Կոնկրետ այս դեպքում, եթե շաքարի մասն է խոսքը գնում, երբ մենք ուսումնասիրենք շաքարի մուտքը եւ շուկան, այդ ժամանակ էլ կկարողանամ գնահատական տալ։ Հիմա օրինակ ձեզ հարցնում եմ, քանի սուպերմարկետ կամ հիպերմարկետ ունենք մենք Երևանում, ելե կաննեք, տենց չի լինի։ Հարցեք տվել։ Չգիտեմ։ Դուք որպես լրագրողներ կարող եք ուսումնասիրել այդ շուկաներում բոլորը մի գնորդից են ձեր կերպ շաքարավազ։ Ձեզ որպես լրագրողներ հիմա ես խնդրում եմ օգնեք ինձ։ Ուսումնասիրեք, հարցումներ արեք։ Բոլորը մի գնորդից են ձեր կերպ, թե կարող են ներմուծել։ Եվ եթե կարող են ներմուծել, ապա ի՞նչ խոչընդոտների առաջ կարող են իրենք կանգնել։ Դուք տեղյակ չեք, պարոն նախարար։ Ես տեղյակ չեմ, որովհետև այդ լիազորությունը էկոնոմիկայի նախարարության ուղիղ լիազորությունը չի եղել։ Կառավարման քաղաքականության մշակման տեսակետից էկոնոմիկայի նախարարությունը, որ պետք է լիազորությունները նաև նոր համագործակցական կառավարումներին համաձայն ստանձնի եւ կարողանա կատարել։ Այս պահի դրությամբ շուկաների առանձին շուկաների ուսումնասիրության լիազորություն նախարարությունը որպես այդպեսին չունի։ Պարոն նախարար, ինչի համար եմ այսպես ասում, որովհետև մոնոպոլիաների դեմ պայքարի մասին Հայաստանի իշխանությունները երևի քառորդ դար Հայաստանի Հանրապետության գործունեությանս, երրորդ հանրապետության ողջ ընթացքում խոսել են, բայց գործը տեղից կարծես թե չի շարժվում։ Նոր հայտարարությունը ինչ է այդպես ասում։ Մենք օրինակ նույն հեռահաղորդակցության ոլորտում երբ ժամանակ։ Դա համանապակ ինչ որ հաջողություն։ Չէ, այսպես չի, երբ որ ասում եք խոսում են տեղից չի շարժվում, այդպես ասեք, գուցե բավարար չի, գուցե անհրաժեշտ ծավալով չի։ Ուզում ենք հասկանալ, հիմա ինչն է փոխվելու, որպեսզի այս խոսքը նոր համանդրության տրված կարգավորումները։ Դուք իշքան էլ չընդունեք դա, բայց համանդրությունը այլևս նոր կարգավորում է դրել եւ ակամենաշնորհային ակտիվ քաղաքականություն է պահանջում։ Իսկ արդյոք այն դրանք նշանակում է, իսկ դա նշանակում է, որ լիազոր մարմինները պարտավոր են գործել այդ ուղղությամբ։ Ես որպես համանդրական փոփոխությունների պաշտպանող քաղաքական ուժի ներկայացուցիչ իմ հիմնական զենքը համարում եմ սա։
Իսկ արդյոք չպետք է հեռանան այդ պաշտոնյաները, պարոն Մինասյան, ախր նույն Հովիկ Աբրահամյանը ինքը ներգրաված բիզնեսը ո՞նց է պայքարում։ Ինքը եւ շատ պաշտոնյաները։ Ինքը եւ տալիս եք մի հարց նախարարի, որ իրավասների մեջ չի դա։ Պարոն Մինասյան, իսկ հակամենաշնորհ։ Այդ հարցը եւ ցանկացած պաշտոնյայի վերաբերյալ, եթե թաքցրել է եկամուտ կամ ենթադրվում է, որ թաքցում է եկամուտ, որով են նախարար, եթե դուք այդ նախարարի եկամուտների թաքցման մասին եք խոսում, կարող եք տալ, բայց այլ իր մարմնի լիազորության վերապահված հարցը դուք տալիս եք ինձ, որ ինչ պատասխանեմ դրա։ Ասել որ նա այսան հնարավոր հակամենաշնորհային օրը։ Դուք ձեզ եմ հարցնում, հարգելի լրագրող։ Ձեզ եմ հարցնում։ Դու կողքից ինչ եք տեսնում, չեք տեսնում, պարոն Մինասյան, տեսնում ենք ախր։ Դուք տեսնում եք կողքից։ Կարող եք հրապարակել։ Հրապարակ քանի անգամ են հրապարակել։ Ինչ եք հրապարակել։ Պարոն Մինասյան, ինչ եք հրապարակել։ Որ մենք պաշտոնյաներ ներգրավված ենք հենց իրենք կոռուպցիան ու մենք։ Ես պաշտոնյատար անձ եմ։ Ներկայացրեք։ Ձեր մասին չեմ կարող։ Չէ, ինչ պարոն Մինասյան, դներեք, դուք ասում եք, այդ հաստերը պետք է ներկայացնեք իրավասու մարմնին, էկոնոմիկայի նախարարին, հարցնում եք, որ իր իրավասուներից դուրս հարցրեք, ինչ պիտի պատասխանի էկոնոմիկայի նախարարը ձեզ։ Բանին այսան հակամենաշնորային օրենք հակամենաշնորային օրենք ես ասեցի կոնկրետ օրենսդրական ընդունվելու է թե չէ հնարավոր է ընդունել հակամենաշնորային օրենք Հայաստանում հակամենաշնորային օրենք եթե դուք նկատնեք բառը բառակապակցություն այո ապա գուցե անվանում է այդպեսին չի բայց հակամենաշնորային գործիքակազմով օրենք պետք է ընդունվի որովհետև համանրադրական նոր կարգավորումով ասում է շատ պարզ մենաշնորը երկրում արգելվում է ցանկացած մենաշնոր պետք է սահմանվի բացառապես օրենքով, այդ թվում նաև իր կարգավորման ամբողջ սխեմա։ Այսինքն կընդունվի նման օրենք, որտեղ եղածը չէր աշխատում, չէ՞ դուք դեմ չեք ու իմ ասածը կամ չեք լսում, կամ չեք ուզում։ Ես ասում եմ, սահմանադրական նոր կարգավորումները պահանջում են, որպեսզի վերանայվի օրենսդրությունը։ Առաջինը սա, երկրորդը այն գործիքակազմը, որը կիրառվել է միջազգում, պետք է հարստացվի հակամենաշնորային նոր գործիքներով, որպեսզի երրորդ լիազոր մարմինը ոչ թե իր լայն հայեցողության դաշտում մտածի ինչ կիրառի, այլ պարտադրված լինի այս կամ այն դեպքում գործադրել այդ կազմը։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այս հանձնարարական, ես տեղյակ չեմ դեռ, որովհետև ազգային ժողովն է, կստանան հանձնարարականը գրավոր և կհրավիրեմ նաև ասուլիս հանձնարարականի կատարման մասին։